շարունակելու համար երկին ցավ եմ ապրում, երբ երկը, իմ երկը, որի համար ես քրտինք եմ թափել, անքուն գիշերներ ու նպատակ եմ դրել, ասելիքս դիտեմ, ու ինչ որ մարդիկ փոխում են երկը, մի ամբողջ տուն փչացնում են երկը, ոչին են գցում. Երրորդ տունը ես չեմ գրել, Ներսիկ Իսպիրյանն է գրել, փչացնելով երկը. Քանի անգամ ասել եմ, Ներսիկ, էլի գցիկ ծորից ծորի վրա, թորից թորի վրա, մենք պիտի անենք. Մենք արդեն մի քանի սերուն գցել ենք. Ես խնդրում եմ, հրաշալի կատարվեց, Նարեկ, չէ՞, Նարեկ ջան, հրաշալի կատարեցիր, ներիր, դու մեղավոր չես, բայց իմ գրքերը տարածված են ամենուր, երկը կա, բանում է, ինտերնետով կարող եք քաշել, ճիշտ կատարեք, ձեր ցավը տանեմ, սիրտ, ցավ եմ ապրում դրա համար, որտեղ միտքը փոխվում է, հիմա ես վերջի երկու տունը երկեմ, տեսեք ես ինչ եմ ասում, Ներսիկը կամ մյուսներն ինչ են ասում. Հետո գիտեք ինչ կա, կարող է մեկն էլ լավ բան ունի ասելու, հետո ասի իրա համար թող երկեր են, իմ երկի հետ ինչ գործն է, եսը տենց եմ տեսնում, տենց եմ ասում, առանց երաժշտության, թեկուզ ես պատրաստ եմ երաժշտության մեր երկելու, միշտ ինձ հետ ալինում, իմ մինուսը, բայց կատարում եմ, կներեք, հա, անակնկալ բան ասա, ծրագրից դուրս, հա, երրորդ չորրորդ տունն եմ կատարում. Դրա համար պայքար է պետք, ուրիշ ճամփա չեմ տեսնում, սրով խելված հողը սիրով տիրոջը չեն նվիրում, ուշն է հարգի լավի մացեք, թույլ ազգեր ինչ են սիրում, սիրով լինի, սրով լինի, պիտի գնան վաղթերում, ուշն է հարգի լավի մացեք, թույլ ազգեր ինչ են սիրում, սիրով լինի, սրով լինի, պիտի գնան վաղթերում, հայկազուն եմ չեմ վախենում, մարդկությանն ենք դավերից, հալածանքից, բռնությունից, ասո տված ցավերից, թե կուզանան սպարիսներով մեզ բաժանեն ներգրից, հրով լինի, սրով լինի, պիտի գնան Մենք պիտի տեսնենք, հավատամ եք։